Երրորդ անգամ մայրանալ պատրաստվող Սիրուշան հրապարակել է տեսանյութ, որտեղ որդիների հետ քննարկում է, թե ինչ անու պետք է դնեն շուտով ծնվել պատրաստվող դստերը։ Կրտսեր որդին Միքայելը տղայի դեպքում առաջարկում է փոքրիկին տալ կայծակ անունը, իսկ աղջկան արևածաղի կանոնը։ Սիրուշոյի ավագ որդին Ռոբերտ առաջարկել է փոքրիկին անվանակոչել Սիրուշո։ Սիրուշոյի հարցին ինչպես կտարբերեն իրենց Ռոբերտը պատասխանել է «Քեզ ասելու ենք մամա», իսկ իրենց քույրիկին Սիրուշո։ Հավելենք, որ Սիրուշոն այս պահին արտերկրում է, նա չի մանրամասնել, թե որ երկրում։ Ինչ դնենք մեր բալիկի անունը։ Որ տղայի Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։ Ռոբ, ինչ դնենք անունը։ Սիրուշ։ Լուրջ։ Սիրուշ։ Ինչ է դիմ անունը։ Գիտեմ, էլի Սիրուշ։ Ոնց են դիմանալու ովը, որ կանչեն Սիրուշը, ոնց են դիմանալու ես եմ ինքը։ Չես ասելու ենք մամա, իսկ իրան ասելու եք Սիրուշ։